Տարվա սկզբին Ներբունի Պլազա բիզնես կենտրոնում կրակոցները արձակած Արթուր Թորոսյանը ճանաչվել է անմեղսունը և տեղափոխվել Նուբարաշենի հոգեկան առողջության կենտրոն։ Այս մասին հրապարակի է զրույցում ասաց նա պաշտպան Էդուարդ Աղաջանյանը։ Ըստ պաշտպանի անմեղսունակ ճանաչվելուց հետո վերացվել է նրա նկատմամբ կիրառված խափանման միջոցը և կիրառվել է անվտանգության միջոց։ Նրան տեղափոխել են հոգեկան առողջության կենտրոն։ Այս պահի դրությամբ ինքը ենթակա չէ քրեական պատասխանատվության։ Դատական նիստ պետք է լինի և դատարանը որոշի, ուղարկելու է հարկադիր բուժման, թե ոչ, նիստի օր դեռ նշանակված չկա։ Եթե դատարանը որոշի, որ պետք է ուղարկի հարկադիր բուժման, ապա բուժում կստանա, իսկ եթե ոչ, ապա կգնա տուն, ավելացրեց պաշտպանը։ Հիշեցնենք, հունվարի 23-ին ոստիկանությունը հազանգ էր ստացվել, որ Էրեբունի Պլազայում զինված անձը կրակոցներ է արձակել։ Դեպքի վայրում նրա հետ բանակցել էր այն ժամանակ դեռ ոստիկանապետի պաշտոնակատար Արման Սարգսյանը։ Ավելի ուշ տղամարդը ոստիկանապետի ուղեկցությամբ հեռացել էր դեպքի վայրից և կալանավորվել։